Խոջալու, նախապատմություն։ Ոչ այնքան հեռավոր 1989 թվականին Ուզբեկստանում բախումներ տեղի ունեցան ուզբեկների եւ թուրք մեծխեցիների միջեւ։ Խորտային զորքերն անկարգությունները կարողացան ճնշել, բայց թուրքերի հարկը կոտորվեցին։ Վարկածներից մեկի համաձայն թուրք մեծխեցիների կոտորած Ֆերգանայում կազմակերպել էին հենց Թուրքիայի հատուկ ծառայությունները։ Բախումների հետևանքով թուրքական բազմաթիվ ընտանիքներ լքեցին իրենց պատմական հայրենիքը՝ Ֆերգանայի հովիտը եւ Միջին Ասիան։ Տեղափոխվեցին Ռուսաստան, Կովկաս։ Եվ հիմա գուշակեք, թե խորհրդային Ադրբեջան ուր բնակեցրեց այդ փախստականներին։ Կրահեցիք։ Այո, չեք սխալվում, նրանց բնակեցրեցին Արցախում, իսկ ավելի կոնկրետ Խոջալու գյուղում։ Ադրբեջանցիներն իհարկե ցանկանում էին բնակչության էթնիկ կազմը փոխել հոգուտ իրենց։ Եվ այսպես Խոջալույում բնակչությունը 1000-ից դարձավ 6000։ Գյուղին տվեցին քաղաքի կարգավիճակ, իսկ Խաչենի շրջանը վերանվանեցին Խոջալույի շրջան։ Միջին Ասիայի տեղահանվածները սավորակեցին որպես հոգացություն, իհարկե չգիտակցելով, որ կարճ ժամանակ անց դառնալու են կենդանի վահան ադրբեջանցիների համար։ Իսկ Խոջալույի դեպքերը, որոնք այնքան շահարկվում են մեր թշնամու կողմից, ինչ էր տեղի ունեցել իրականում։ Խաղաղ բնակչության վրա հենց իրենք, ադրբեջանցիներն են հրետանուս կրակ բացել։ Իսկ հետո մարմիների մի մասն արդեն խոշտանգել են իրենց բնորոշ ձեռագրով, իբր թե հայերը կոտորած են կազմակերպել։ Բայց նույնիսկ թուրքերի դեպքում կատարյալ հանցագործություն չի լինում։ Ադրբեջանցիներն այնքան էին շտապում, որ դիակները թողել էին Աղդամում, իրենց ռազմակայանից գրեթե 300 մետր հեռավորության վրա։ Դրա համար միշտ ամենուր գորում են Խոջալու, որովհետև եթե նշեն Աղդամը, քիչ թե շատ գիտակից մարդու մոտ բազմաթիվ հարցեր կառաջանան, եւ առաջին հեշտին այդ պահին ադրբեջանական վերահսկողության տակ գտնվող տարածքում ինչպես կարող էին հայերը նման բան անել։ Եվ ևս մեկ կարևոր հարց։ Մինչ այսօր թուրք մսխեցիները ներկայացվում են որպես Խոջալույի փախստականներ։ Ինչպես Ուզբեկստանի փախստականները դարձան Արցախի բնակիչ։